Հետևորդներ ջան, բարև ձեզ, մաման ինձ բերել է համերգի, մամա ջան, շատ շնորհակալություն համերգի համար, ապես ու ինձ բերել ես համերգի։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, ուրեմն ժամը 10:30 է, ոնց տեսնում եք, մեր փողոցում, սպասի Ալեքս, մի րոպե, անցնելու տեղ չենք գտնում։ Արի, Ալեքս ջան։ Այսօր մեր քաղաքում տոնն է, երիտասարդների միջազգային օրն է, ու մեր համայնքապետը մեծ շուքով, անակնկալ ձևով, հաճելի ձևով մեր քաղաքին ու տարածաշրջանի բոլոր մարդկանց նվեր է արել, արի, հաճելի պահեր պարգևելով, ինչ ասեմ, այնքան լավ էր, այնքան հաճելի, որ խոսքեր չեմ գտնում։ Ամեն տարի, անցած տարի էլ ա եղել նման միջոցառում, ամեն տարի ավելի ճոխ ձևով է այս ամեն ինչը ընթանում։ Միջոցառումը սկսել է ուղիղ ժամը 7-ին, մինչ այդ լավ ուժեղ անձրև էր, օրվա վլոգում կտեսնեք։ Այս մասը, կամաց գնա, Ալեքս, այս մասը ավելի շուտ եմ դնելու էջում, քան մյուսը, օրվա վլոգը։ Ինչևէ, մենք անձրևանոցներով, բայց ոնց տեսնում եք, բարակ հագնված, այս պահին ժամը 10:30 է ու լավ հավեսով ցուրտ է մեր քաղաքում։ Այսօր հետևորդուհի ունեմ, Գայանեն Երևանում էր, դե զանգել մեր հետ շփվում էր, ասում է 35 աստիճան ու ավել է։ Իսկ ստե տենց չի, չկպցնես, բերանդ մի կպցնի։ Ու ինչևէ, շատ շոգում եք, եկեք մեր մոտ, հովացեք ու զովացեք։ Փողոցը ոնց տեսնում եք, լեփ-լեցուն է իմ սիրուն Ստեփանավանը, իմ մաքուր Ստեփանավանը։ Լավ ես, Ալեքս։ Ինչ է, ինչ ես խոսում հետը, որ խոսում է։ Ալեքսս խառն է երևակայի, հոգնել է ու 3,5 ժամ է ոտի վրա ենք, բայց այն որ կապլի անգամ չեմ հոգնել, ընդհակառակ մեծ բավականություն ստացած, արի շուշուտ, քանի սվետաֆորը մերն է։ Գնում ենք տուն, պատկերացրեք, որ եթե շոր ունենայինք, էլի կմնայինք, որովհետև լավ էր, շատ լավ կազմակերպված միջոցառում էր Նարեկ Գևորգյան, Սևակ Նամրոյան, շատ հաճելի պահեր, րոպեներ տվեցին մեզ, կտրեցին առօրյայի թոհուբոհից։ Մենք էլ ասում ավտոն, ասում կես մի հատ վրան դնեմ, ինչ դրի։ Մենք էլ, սիրելի հետևորդներ ջան, առօրյայի թոհուբոհից կտրվեցինք, Թամարայանց հետ եկել էինք, բայց հոծ բազմության մեջ իր երեխեքը մի ուրիշ տեղ գնացին, մենք մի ուրիշ, ովքեր լավ ծանոթ են մեր Ստեփանավանին, այս որ թեքվում ենք դեպի հրապարակ, այդտեղ մինչև վերև, Ալեքս կանգնի ապես, այդտեղ մինչև վերև, ասեղ, գցելու տեղ չկար։ Մենք եկել ենք վերևի կողմից, որովհետև նորից եմ ասում, վերցրել ենք, պայմանավորվել էինք երեխեքի հետ, տենց իրար հետ միասին Գոնե այդ մի քանի րոպեն եկել ենք, շփվել ենք։ Հիմա որ սենց շատ չխոսենք, բարև ձեզ։ Ինչ ասեմ, եկեք վայելենք։ Հնարավորինս փորձել եմ նկարահանեմ նենց, որ YouTube-ը թույլ տա տեղադրեմ։ Հիմա հասնեմ տուն, մոնտաժեմ ու այդ հավես պահերը ցույց տամ նաև ձեզ, որ տեսնեք ինչքան ուրախ է մեր քաղաքում անցնում երիտասարդության միջազգային, երիտասարդների միջազգային օրը։ Ինչ անենք, գնանք դեպի տուն, վլոգը մոնտաժենք ու հանձնեմ ձեր դատին, սպասելով ակտիվ մեկնաբանությունների։ Չենք մոռանում լայքել, բաժանորդագրվել, տարածել տեսանյութը, որովհետև ամեն անգամ առիթ ունենալով ես մեծ հաճույքով, մեծ այն ոնց մեր լոռեցիք կասեին, փոփոլանալով եմ ցույց տալիս իմ մաքուր սիրուն Ստեփանավանը։ Անգամ գիշերվա այս ժամին քայլում ա իմ քաղաքը, ոնց կարամ չպարծենամ, լիքը պարծենալու տեղ կա, որ ունենք սենց մաքուր քաղաք, 27 թվի համար մեր քաղաքը ճանաչվել է կանաչ քաղաք, մաքուր քաղաք ու խոսքերն ավելորդ են, որովհետև ամեն օր եմ ես ձեզ ցույց տալիս առանց ալարելու և որ ամենակարևորն է, առանց ամաչելու։ Գնացինք, ցուրտ ա, թիկունքը սառել ա, այնպես որ գնացինք։ Պտտվի ցեխերը, մեկ ընկնի, նենց գնա, Ալեքս։ Պտտվեք։ Ցեխերը չմտնենք։ Մամա ջան, մարդ վախենում է։ Երեմը վայրկյանական թռա։ Տեսնեք, եկա, Ալեքս։ Շարժվի, Ալեքս։ Արի, Երեմ ջան։ Շատ բան էին փորձել։ Չէ, չէ։ Ահա, ձեր հետևողներն մենք այս կողմից ենք եկել ու տեսեք, թե չէ, սպասի, ինչքան մարդ կա, այս կողմ արի, ինչքան մեքենա, առանց ինձ ոչ մի տեղ չգնաս, այստեղ երեխեքը մինչև հավաքվեցին, մենք մի 5 րոպե ուշացել ենք, բայց ոչինչ։ Աման առաջ գնանք։ Սպասի, Ալեքս։ Առաջ գնա ու անցի։ Նայեք, ինչքան մեքենա ու մարդ կա, շատ։ Ժամը 7-ին ա սկսվում համերգը։ 7:10-ա որ տարածքում ենք։ Մի հատ նայեք, ինչ ա կատարվում։ Բեմը արդեն սարքել են, մարդիկ կան, այն էլ ինչ հոծ բազմություն։ Գնա, Ալեքս։ Էլեկա Չադմյանը, չի։ Չգիտեմ, կարող ա և։ Մի հատ տենանք ինչ ա կատարվում։ Ալեքս, տենց գնա։ Ալեքս, տենց գնա։ Այնտեղ չկա, է։ Սպասի հասկանամ։ Այ էս կողմը արի։ Ստե ավելի լավ է։ Ինչքան մարդ կա։ Մի հատ բռնես։ Սանցիկն է։ Սանցիկը։ Դե ուզում եմ ասեմ, դա ձեզանից կախված բան չէ։ 10 րոպե։ Լավ է, որովհետև ես կարծում հասցրեցի եւ ինչի նաև դրանով Դե ոնց հասկանում եմ, փորձարկում է բարձրախոսը։ Այս եղանակն է մեր կողմից։ Շատ կարևոր է, որպեսզի բոլորը ժպտան, ժպտացեք, հայեր, եւ բարձր ծափարում ենք։ Իսկ ուր են ծափերը, ուր են։ Ողջույն Ստեփանավան, ողջույն ստեփանավանցիներ, հարակից գյուղերի ու քաղաքների բնակիչներ։ Ինչպես է տրամադրությունը։ Սա ամենասպասված, ամենակարևոր սկիզբն էր։ Դուք գիտեք, որ այսօր ձեզ բազմաթիվ անակնկալներ են սպասվում։ Մնում է միայն ակտիվ լինենք, ժպտանք եւ դառնանք տոնի մի մասնիկը։ Ժան, դու կհարցնես ինչպես է տրամադրությունը։ Ինչպես է տրամադրությունը։ Ծափերով մի հատ հասկանանք։ Հրաշալի է։ Դե ինչ, սիրելի հյուրեր, հարգելի ներկաներ, ես սիրով ուզում եմ բոլորին ողջունել։ Սիրելի երիտասարդներ, ձեզ բոլորին ուզում եմ շնորհավորել տոնի խորհրդով եւ ուզում եմ մաղթել, որ մեր Հայաստան աշխարհում լինի խաղաղություն, ձեր բոլորի երազանքներին եւ նպատակներին իրականացում։ Որպես շնորհավոր մեկս մյուսին եկեք եւս մեկ անգամ բարձր ծափարեք։ Շնորհավոր։ Մենք լավ գիտենք, որ հենց այսօր դեռ առավոտից սկսած, 12:00-ից սկսած Ստեփանավան քաղաքում եղել է տոնական շունչը, տոնական հրաշքները ամեն անկյունում։ Եվ բոլորս էլ լավ գիտենք, որ այս մեծ համերգային ծրագիրը եւ առավոտից սկսած բոլոր ծրագրերը եղել են համայնքի ղեկավար պարոն Արմեն Գրիգորյանի բարձր հովանու ներքո։ Ես այս պահին առաջարկում եմ ամենաբարձր ծափերով նրան ասենք շնորհակալ ենք, ծափերով, ծափերով։ Եվ մենք գիտենք, որ պարոն Արմեն Գրիգորյանը ոչինչ չի խնայում, որ յուրաքանչյուր օրը Ստեփանավանում ապրող յուրաքանչյուր մարդու համար դառնա տոն։ Հենց այսօր էլ հերթական գեղեցիկ տոնական օրն է, այնպես որ ես առաջարկում եմ բոլորդ շարունակ ժպտաք, լինեք ուրախ եւ դառնաք մեր տոնի մի մասնիկը։ Պատրաստ եք արդյոք։ Ժան, քեզ դուր եկավ։ Շատ։ Հա, դե դու բավարարվում ես քչից էլ, բայց ես առաջարկում եմ դեպի ձախ դու հասկանաս ինչպես է տրամադրությունը, դեպի աջ ես հասկանամ ինչպես է տրամադրությունը։ Ժաննա, գնացինք։ Մի հատ խնդրում եմ, բարձր ծափահարեք էլի։ Ապրես, ստացվեց։ Իսկ աջ կողմում ինչպես է տրամադրությունը։ Ժան, հիմա արի հարցնենք, հենց Ստեփանավան քաղաքում ինչպես է տրամադրությունը։ 3, 2, 1։ Ինչպես է տրամադրությունը։ Հրաշալի է։ Մեզ սպասվում են բազմաթիվ անակնկալներ ու վստահ ենք, որ տրամադրությունը էլ ավելի կբարձրանա օրվա ընթացքում։ Իսկ հիմա, քանի որ այսօր մեզ հյուր են Ստեփանավան քաղաքի երիտասարդները, բնակիչները, եւ նաեւ հարակից գյուղերից ու քաղաքներից մեր հայրենակիցները, եւ մենք քրիստոնյա ենք, մենք առաջարկում ենք մեր օրը սկսենք օրհնված։ Եւ այս պահին պատիվ ունենք այստեղ հրավիրելու եւ բարձրախոսը փոխանցելու Տեր Մամբրե քահանային։ Ծափերը բարձր։ Ողջույն ձեզ, սիրելի բարեկամներ, հարազատներ, շատ սիրելի երիտասարդներ։ Շնորհավորում եմ ձեզ երիտասարդության օրվա առթիվ։ Այսօր ուրախանալու, ջերմ պահեր կիսելու մի լուսավոր օր է։ Ինչպես նաև երիտասարդության մասին խոսելու առիթ է։ Շատ սիրելի երիտասարդներ, դուք մի այնպիսի ընթացքում եք, երբ ձևավորվում են մարդու արժեքները, մարդ գտնում է իր կոչումը և իր առջև նպատակներ է դնում, ճիգ ու ջանք դնելով հասնելու նրանց։ Այդ բոլոր նախաձեռնություններում մենք ձեզ մաղթում ենք ուժ ու կարողություն։ Աստված օգնական ու պահապան։ Իմացեք, որ դուք մեր հասարակության լույսն եք։ Մարդիկ, ովքեր կարող են փոխել աշխարհը, փոխել հասարակությունը, մեր համայնքը, որտեղ տեսնում եք անտարբերություն, եղեք հոգատար, որտեղ տեսնում եք բաժանում, եղեք միավորողը։ Եթե մեկը հուսահատված է, հույս տվեք նրան։ Եթե դժվարություն է, ապա հաղթահարեք, Աստծով զորացած։ Երբեմն աշխարհը կարող է ձեզ ասել, որ իրական հաջողությունը դա փողն է, ճանաչումը, արտաքին փայլը կամ պաշտոնը։ Իմացեք, որ քրիստոնեական հավատքը մեզ սովորեցնում է, թե որն է իրական արժեքը։ Մարդու իրական արժեքը իր սիրտն է, հավատքը, սերը և բարի գործերը։ Ձեզ մաղթում եմ ուժ կերտելու ձեր ճանապարհը, մաղթում եմ ձեզ հույս, միշտ հավատալով բարուն գնալ առաջ, մաղթում եմ ձեզ համարձակություն և իմաստություն կատարելու ճիշտ, հզոր և կարևոր քայլեր։ Աստված օրհնի ձեզանից յուրաքանչյուրին և ձեր ընտանիքները։ Թող Աստված ամուր անսասան պահի մեր հայրենիքը, Հայաստան աշխարհը, մեր հայ ժողովրդին։ Եվ մաղթում եմ, որ Աստծո Սուրբ Խաչը հովանի ու պահապան լինի մեզ ամենքիս։ Ամեն։ Աստված պահապան, օրհնված լինեք։ Միաձայն ասենք ամեն։ Շնորհակալություն, շնորհակալություն, դե ինչ, հենց այսպես օրհնված, հենց այսպես հպարտ և հենց այսպես էլ ավելի հզոր շարունակենք մեր համերգային ծրագիրը։ Սիրելի ներկաներ, ես արդեն իսկ մեկ անգամ բարձրաձայնեցի, որ այս հրաշալի համերգը իր բոլոր անակնկալներով մեզ համար պատրաստել է համայնքի ղեկավար պարոն Արմեն Գրիգորյանը։ Ոչ մեկին գաղտնիք չէ, որ պարոն Արմեն Գրիգորյանը ունի հզոր թիմ, թիմակիցներ, աշխատակազմ և աշխատակիցներ։ Եվ այս պահին ես պատիվ ունեմ այստեղ հրավիրելու մի հայուհու, մի մարդու, մի աշխատակցի, ով ևս ոչինչ չի խնայել, որ այս տոնական օրը ստացված լինի։ Ասեմ ավելին, համերգից առաջ, երբ զրուցում էինք, հա, միասին, քննարկում ինչ ենք ունենալու, նա շատ հուզված էր ու լարված, հենց առաջինը ձեր համար։ Մենք պետք է նրան դիմավորենք ժպիտներով, պետք է դիմավորենք ամենաբարձր ծափերով, որպեսզի հուզմունքը կորչի ու գնա։ Պատիվ ունեմ այստեղ հրավիրելու համայնքապետարանի կրթության, մշակույթի, սպորտի բաժնի պետ Գայանե Ղալաչյանին, ծափերը բարձր։ Ողջույն Ստեփանավան։ Ինչքան շատ ենք մենք այսօր։ Մենք այսօր բոլորս հավաքվել ենք մի մեծ գաղափարի, մի մեծ ճանապարհի շուրջ, այսպես ասեմ։ Սիրելի երիտասարդներ, շնորհավորում եմ ձեզ ձեր մի օրվա առթիվ։ Այսօր առավոտից դուք բոլորդ միայն շնորհավորանքներ եք լսում։ Ես մաղթում եմ, որ ձեր ցանկությունները, ձեր նպատակները ի կատար ածվեն։ Եղեք միշտ ակտիվ, միշտ սիրված, մասնակցեք համայնքի կառավարման գործում, որովհետև ապագան ձերն է։ Եվ պատիվ ունեմ ներկայացնելու Ստեփանավան համայնքի ղեկավար պարոն Արմեն Գրիգորյանի շնորհավորական ուղերձը ձեզ, սիրելի երիտասարդներ։ Ջերմորեն շնորհավորում եմ ձեզ երիտասարդների միջազգային օրվա առթիվ։ Դուք համայնքի և պետության առաջընթացի, նորարարության ու զարգացման շարժիչ ուժն եք։ Ձեր գիտելիքները, ստեղծագործ մտածողությունը, նախաձեռնողականությունն ու ակտիվ մասնակցությունը կարևոր դեր ունեն մեր համայնքի զարգացման գործում։ Առանձնակի ուրախությամբ ուզում եմ նշել, որ հենց ձեր ակտիվության, գաղափարների և ներգրավվածության շնորհիվ Ստեփանավանը ճանաչվել է Հայաստանի 2027 թվականի երիտասարդական մայրաքաղաք։ Խնդրում եմ բոլորս ծափահարենք այս բարձր կոչման համար։ Սա ոչ միայն մեծ պատիվ է մեր համայնքի համար, այլև պատասխանատվություն՝ միասին ձևավորելու ավելի ակտիվ, ստեղծարար և հնարավորություններով լի երիտասարդական միջավայր։ Մենք շարունակելու ենք աջակցել երիտասարդական նախաձեռնություններին և ստեղծել հնարավորություններ, որպեսզի դուք կարողանաք լիարժեք իրացնել ձեր ուժը։ Մաղթում եմ ձեզ առողջություն, հաջողություններ, նոր ձեռքբերումներ, անսպառ եռանդ և հաստատակամություն։ Թող ձեր յուրաքանչյուր գաղափար վերածվի իրականության, իսկ ձեր հաջողությունները լինեն մեր համայնքի և հայրենիքի զարգացման ամուր հիմքը։ Տոնդ շնորհավոր, երիտասարդ։ Ստեփանավան համայնքի ղեկավար պարոն Արմեն Գրիգորյան։ Մեկ անգամ ևս ծափահարենք մեր համայնքի ղեկավարին, ավելի բարձր։ Նրա պատրաստակամության, միշտ բոլորիս կողքին լինելու համար, և հաջողություններ մաղթենք մեր ղեկավարին։ Շնորհակալություն։ Գայանե Ղալաթյան, ծափերը բարձր։ Դե ինչ, շարունակենք։ Շարունակենք, Ժան։ Շարունակենք և ասենք, որ արդեն իսկ, հա, անհամբեր սպասում են մեր շատ հայտնի, բոլորի կողմից սիրված և ճանաչված արտիստները, ովքեր այսօր եկել են հատուկ շնորհավորելու մեր երիտասարդների տոնը և իրենց գեղեցիկ կատարումները նվիրելու։ Մինչ էստեղ մեզ մոտ կհրավիրենք մեր տաղանդավոր հայուհուն, մի շատ կարևոր խնդրանք բոլորին։ Քանի որ մեր հյուրերը, մեր ներկա գտնվող հյուրերը տարածված են այս պահին ձախ կողմում, աջ կողմում, ես առաջարկում եմ բոլորը գան դեպի կենտրոն։ Այ այստեղ հրապարակի վերջում, հա, ինչպես տեսնում եք, ազատ է, եկեք շարքերը լրացնենք, որպեսզի ամեն բան բոլորին տեսանելի լինի։ Շարժվենք առաջ, քայլենք առաջ և սիրով բեմահարթակ ենք ուզում հրավիրել Հայաստանի Հանրապետության լավագույն ձայներից, քնքուշ, միևնույն ժամանակ շատ հզոր ձայնով, բարի, անկրկնելի, տաղանդաշատ Նարէ Գևորգյան։ Բարի երեկո բոլորին, շնորհակալ եմ, սիրելիներս, եկեք ծափահարենք մեր շատ սիրելի այսօրվա համերգի հաղորդավարուհիների, գեղեցկուհիների համար, ժողովուրդ։ Բարձր ծափերը, բարձր, շնորհակալ ենք ձեզ անչափ մեզ մեր հանդիսատեսի հետ մենակ թողնելու համար, ժողովուրդ ջան։ Մի հատ էլ ծափերով հաղորդակցվենք, հասկանանք։ Ոնց ա դավանությունը Ստեփանավանում։ Հրաշալի է, այ այսպիսի տրամադրությամբ մինչև վերջ շարունակելու ենք մեր համերգային ծրագիրը։ Ձեզանից շատերը ինձ իմ ինստագրամյան տարբեր էջերով գրում են՝ հաստատ գալու եք, չէ՞, հələ տեսնենք այդ մարդիկ էստեղ են, ովքեր որ դուք եք։ Շնորհակալ եմ անչափ այդքան ուշադիր ձեր ուշադրության, վայ, ինչ է գրված, իմ ամենամեծ երազանքն է ձեզ հետ երգելը։ Սիրով մենք այսօր բոլորով միասին երգելու ենք, ժողովուրդ ջան, ուզում եմ միանալ բոլոր շնորհավորանքներին երիտասարդների տոնի կապակցությամբ եւ մաղթել, որպեսզի Ստեփանավանը էլ ավելի ծաղկի, բարգավաճի եւ ամեն գալուց մենք տեսնենք մեր հայրենակիցների ջերմ ու լայն ժպիտները։ Հիմա մի հատ էլ ծափերով պիտի հաղորդացնենք, հասկանանք ոնց է տրամադրությունը եւ ազդարարենք մեր այսօրվա համերգի սկիզբը։ Ստեփանավան, դուք պատրաստ եք։ Հրաշալի է, շատ լաւ է։ Դե իսկ հիմա սիրով ձեզ համար երգելու եմ մի երգ, որը որ մի քիչ շատ հեռու եմ ձեզնից, ժողովուրդ ջան։ Ահա, չընկնեմ մենակ։ Դրա փորձը մենք ունենք։ Հիմա մի երգ եմ երգելու, որը որ վստահ եմ ձեզանից շատերը գիտեն։ Այսօր ձեզ համար առանձնացրել եմ, ջան, երգեր, ողջունում ենք բոլորին, որոնք որ ձեր կողմից արդեն իսկ սիրելի են իմ երգացանկում։ Հələ եկեք հասկանանք առաջին երգը գիտենք թե ոչ։ Խոսքը գնում է այս երգի մասին։ Արև դուրս արի։ Ապրեք, մենք պատրաստ ենք, Ստեփանավանցիներ ջան։ Հələ, հələ, հələ։ Ինչ որ բան եք ուզում ինձ տալ։ Խնդրեմ, կարող եք փոխանցել։ Կարող եք ասել, ես ձեզ լսում եմ։ Լավ, դա անպայման այդ գրությունը ես կվերցնեմ։ Հիմա ժողովուրդ ջան, սիրով ձեզ համար ուզում եմ երգել Արև երգը եւ շատ հուսով եմ, որ դուք բոլորը ձայնակցելու եք ինձ, չէ՞ ժողովուրդ ջան։ Հələ, հələ ծափերով պիտի հաղորդակցվենք։ Հրաշալի է, շարունակում ենք պահել բարձր տրամադրությունը, գնացինք։ Բարձր, բարձր։ Ահա, շատ լավ է, հասկանում եմ նոր ենք սկսել, դեռ չենք հասցրել տաքանալ, ռիթմերին ծանոթանալ, ժողովուրդ ջան, բայց այսօր միմիայն լավ-լավ հիթեր ենք ձեր համար առանձնացրել, որպեսզի երգենք։ Ջան, ես էլ քեզ, ապրես շատ, սրտիկներ բոլորիդ, երեխեք ջան։ Շարունակում ենք եւ հիմա մի երգ պիտի երգեմ, որը որ էլի գիտեմ, որ բոլորս գիտենք, ժողովուրդ, այն երգերը, որոնք որ դուք գիտեք, եկեք միասին երգենք, լավ։ Խոսքը գնում է այս երգի մասին։ Մամի միարը ամենալավ։ Գիտենք երգը։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, ժողովուրդ ջան, մենակ այս դիմացի հատվածի կանգնած մարդիկ գիտեն երգը, թե այ այն հեռվում կանգնած, հələ, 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 թաթիկները ձեր, ահա, ապրեք։ Դուք էլ գիտեք երգը, հա։ Պետք է ժողովուրդ միասին ծափերով հաղորդակցվենք, ես ձեզ շատ լավ չեմ տեսնում։ Հետևում կանգնած մարդիկ գիտենք երգը։ Այնքան շատ ենք, ժողովուրդ ջան, որ ոչ իրար լսում ենք, ոչ տեսնում ենք, բայց պիտի փորձենք այսպես հաղորդակցվել։ Սիրով ձեզ համար իմ ամենաուրախ երգերից մեկը։ Գնացինք, շարունակենք պահել բարձր տրամադրությունը։ Հայրենակիցներն են տեսնեն մեզ, ժողովուրդ ջան, խոստանում ենք, ես էլ վստահ եմ, Սևակն էլ, որ անպայման նկարվելու ենք ձեզ հետ, չնայած նրան, որ, այո, չնայած նրան, որ այստեղից պիտի արդեն իսկ շտապեմ Չարենցավան, որպեսզի Չարենցավանի մեր հայրենակիցներին էլ ուրախացնեմ, բայց ձեզ համար այսպիսի մի պլան եմ մշակել, հələ տեսնեմ կհավանեք թե չէ։ Ունեմ մի երգ, որի ժամանակ որ անպայման կմիանամ ձեզ, որովհետև սիրում եմ շատ իմ հանդիսատեսին մոտ լինել, ու մենք անպայման միասին այդ երգի ժամանակ կնկարվենք, ժողովուրդ ջան։ Ինչ կարծիք եք, համաձայն եք։ Այո։ Շատ լավ։ Որ հետո չասեք Նարեն չնկարվեց, բոլորի հետ պատրաստ եմ նկարվել, ժողովուրդ ջան։ Ահա, շարունակում ենք, դե իսկ հիմա մի երգ եմ ուզում երգել, որը որ մի րոպե, ահա, որը որ էլի վստահ եմ բոլորս գիտենք, ժողովուրդ ջան։ Խոսքը գնում է այս երգի մասին։ Ես արդեն վաղուց է սեր էի որոնում ու քեզ գտա։ Գիտենք այս երգը, ծափերով, ժողովուրդ, գիտենք այս երգը։ Հրաշալի է, ուրեմն շարունակում ենք այս երգը եւս միասին երգել։ Գնանք, ասում ենք բարձրացեք շատ բան։ Ահա։ Եթե ինչ ժողովուրդ, այնտեղից ինձ չեն թողում եւ ես գամ ձեզ փարվեմ։ Լավ, հիմա ժողովուրդ ջան, խոսքը գնում է հենց այս երգի մասին եւ ես ուզում եմ, որպեսզի մենք բոլորս նկարվենք միասին, հա, որպեսզի համաձայն եք, չէ՞, հասցնենք նկարվել միասին, բայց առանց իրար ճխլորելու, տրորելու, ժողովուրդ ջան։ Խոստանում եմ անպայման բոլորիդ հետ նկարվել, որովհետև հետո հաստատ չենք ունենալու դրա հնարավորությունը, բայց մի հատ այս երգը, որը որ երգելու եմ այս պահին, հələ տեսնենք, գիտենք թե ոչ։ Ես կարող եմ հուշել ձեզ, որ երգի մասին է խոսքը գնում։ Այդ երգի ժամանակ Մոսկվայի մեր համերգին 11 000 հանդիսատես էր ներկա, որտեղ ես Բեմում ընկան երգեմ, ժողովուրդ ջան, հիշում, ովքեր ծափահարում են, շատ լավ են հիշում, վստահ եմ։ Ահա, շատ-շատ լավ եք հիշում, բայց ես միշտ ասում եմ, ամեն բեմերում, որտեղ որ ընկնում եմ, ասում եմ, ես չեմ ընկնում, ես փարվում եմ այդ բոլոր բեմերին։ Այդ շատ պարտադիր պայման է, ժողովուրդ ջան, հա, ես, բայց այսօրվա բեմին չեմ ուզում փարվել, ուզում եմ միմիայն գալ ու փարվել ձեզ։ Դուք պատրաստ եք։ Ահա, հələ մի հատ, ժողովուրդ ջան, տեսնենք Ստեփանավանում աջ կողմում, աջ ձոխը միշտ շփոթվում եմ, ժողովուրդ, հուսամ ճիշտ եմ, աջ։ Շատ լավ։ Աջ կողմում, հələ տեսնենք ստեփանավանցիներից մոտ ոնց է տրամադրությունը։ Շատ բարի։ Հələ տեսնենք ձախ կողմում ստեփանավանցիներից մոտ ոնց է, ժողովուրդ, տրամադրությունը։ Ահա։ Իսկ առհասարակ ամբողջ Ստեփանավանում, կենտրոնում ոնց է տրամադրությունը։ Հրաշալի է, շատ լավ է, ժողովուրդ ջան, այս տրամադրությամբ շարունակենք միասին երգել։ Արվեցինք, հիմա ուզում եմ մի հատ էլ երգ ավելացնենք, որ կարողանանք էս բոլորի հետ նկարվելու ենք, բայց ուզում եմ մի հատ էլ երգ ավելացնենք, քանի ես էստեղ եմ ձեզ մոտ, որպեսզի այ էս աջ կողմում էլ կարողանանք, հա, նկարվել բոլորի հետ։ Եկեք կազմակերպված, հա, ժողովուրդ ջան։ Կարող ենք միացնել երկրորդ շարանը, որպեսզի բարձր ծափահարենք, էլի։ Նարէ Գևորգյան! Նարէ ջան, իզուր չէր, որ մենք ձեզ հայտարարելիս ասացինք աշխարհի ամենաբարի մարդը, բայց ձեր բարությունը համ ձեզ են այսպես գողանալու տանեն մեզնից, համ էլ մեր կազմակերպվածությունն է խառնվում։ Հիմա մի հատ մեծ խնդրանք բոլորիդ։ Միասին աստիճաններից իջնում ենք ներքև, իջեք, որ Նարեն շարունակի է, գեղեցիկ անակնկալներ ունի ձեզ։ Իջնում ենք, իջնում ենք։ Ձեզ հետ ևս խոստանում, ժողովուրդ ջան, հիմա էստեղից պարզապես ֆիզիկապես անհնար է հասնել ձեր մոտ, որպեսզի նկարվեմ։ Ես ամեն կերպ ուզում եմ ամեն ինչ առաջարկել, որպեսզի միասին կարողանանք, բայց ուղղակի անհնար է դառնում։ Եկեք ուղղակի գեղեցիկ հիշողություններ ստեղծենք միասին, վիդեոներով, դուք էլ այդտեղից ֆոտոներով։ Խոստանում եմ, այսպես պայմանավորվենք։ Հենց նշեք ինձ Instagram-ում, Facebook-ում, ես անպայման ձեր բոլորի ուշադրությունը աննկատ չեմ թողնելու, վերցնի ջան, առանց նեղանալու։ Մերսի շատ-շատ։ Ահա, էս էլ պոկել ենք էստեղ։ Ինչ կար, չկար, ավերեցինք շոու։ Եվս մի քանի քայլ, երեխեք, պստոներ, որ հետ գնաք, կկարողանանք, է, շարունակել։ Եվ հետո, ժողովուրդ ջան, եթե օրինակ այ այսպես, տեսեք, առաջին շարքը նկարվեցին, հիմա գալ երկրորդ շարքը միասին գոնե մաքսիմալ փորձենք նկարվել, հաստատ այսօր բոլորիդ հետ կհասցնեմ նկարվել։ Հիմա հասկանանք, շարունակում ենք պահել բարձր տրամադրությունը, ներողություն այս փոքրիկ տեխնիկական թերության համար։ Հասկանանք վերջում, ժողովուրդ ջան, ոնց է տրամադրությունը։ Ահա, մի 10 րոպեով ինձ չէիք տեսնում, ներողություն եմ խնդրում։ Հիմա արդեն ամեն բան կարգին է, կարծես թե։ Ահա, փորձենք ջան, փորձենք հեռվից հեռու իրար հետ գոնե այս կապը պահպանել, որովհետև հասկանում ենք ֆիզիկապես անհնար է բոլորի հետ նկարվել։ Շարունակում ենք պահել բարձր տրամադրությունը շատ գեղեցիկ ազգագրական շարանի ներքո։ Գնացինք։ Ջան, մենք երգով մաքսիմալ փորձենք չխոչընդոտել մեր ոստիկանների աշխատանքին, մաքսիմալ, տեսեք, սա արդեն պոկվեց, երեխեք ջան։ Ահա։ Մաքսիմալ փորձենք չխոչընդոտել։ Անպայման, անպայման։ Հիմա իմ վերջին երգին, հա, պիտի անդրադառնամ։ Վերջին երգին, թե նախավերջին։ Արի։ Անպայման։ Ես լսում եմ ձեզ։ Ահա, մի հատ այստեղ նկարվում ենք, ժողովուրդ ջան, շարունակում ենք մեր գեղեցիկ համերգային ծրագիրը։ Ահա։ Դե հիմա այսպես ժողովուրդը հերթով գալու են, նկարում են, ժողովուրդ ջան։ Ահա։ Շարունակում ենք, սիրելիներս։ Անպայման, անպայման նկարվելու ենք, ժողովուրդ ջան։ Բայց մենակ թե այսա որ չպոկենք, միասին հանգիստ կարող ենք նկարվել։ Ջան, ախր խնդրում եք, ես էլ սրտից թույլ։ Ահա։ ջան։ Չեք հոգնել։ Չէ, ոնց կարող եմ հոգնել, հələ տեսնենք Ստեփանավանցիներս հոգնել են։ Հա, ժողովուրդ ջան, հələ, հələ, հələ։ Չէ, հաստատ չենք հոգնել, որովհետև ձեզ համար այսօր նաև ելույթ է ունենալու շատ տաղանդավոր մի արտիստ, որի անունը միասին Գոհարի հետ կհայտարարենք ձեզ համար, բայց այն մի քիչ հետ որ կանգնեք, հիմա ես կշարունակեմ իմ ելույթ, ջան, չընկնեք։ Ահա, կշարունակենք միասին։ Հիմա ձեզ համար ուզում եմ երգել այսօրվա իմ վերջին երգը, որը որ էլի վստահ եմ, սպասում եք, սիրում եք, ժողովուրդ ջան, բայց պիտի հասկանանք, թե որ երգն ենք ավելի շատ սիրում։ Գուցե այս երգը երգենք։ Սեր ես ուզում սիրտդ ինձ տուր, մի վայրկյանում սիրտդ մտցնեմ, սիրով լիքը։ Մի հատ էլ երգենք, որ հասկանանք պատրաստ ենք թե չէ։ Գնացինք։ Սեր ես ուզում, մի վայրկյանում սիրտդ մտցնեմ։ Ստեփանավանցիներ, լեզուս էլ փակելով, ժողովուրդ, շոկեց։ Ստեփանավանցիներս պատրաստ են շարունակել բարձր տրամադրությունը։ Հրաշալի է, ժողովուրդ ջան, ձեզ նախապատրաստում եմ, գնաց համար, ժողովուրդ ջան, անչափ շնորհակալ եմ այսօրվա ձեր ջերմ ընդունելության համար, ջան, ջան, ես էլ ձեզ եմ շատ սիրում, ապրեք շատ։ Մերսի, ժողովուրդ ջան, ևս մեկ անգամ շնորհավորում եմ այս գեղեցիկ տոնի կապակցությամբ և իհարկե ձեզ թողնում եմ, ասեցի արդեն, ձեզ համար հաստատ շատ ավելի շատ ելույթ կունենայի ու կհասցնեի նկարվել, բայց ջան, բարի ձեզ, շնորհակալ եմ անչափ։ Բայց պիտի շտապեմ Չարենցավան, որպեսզի մեր Չարենցավանի հայրենակիցներին ևս ուրախացնեմ։ Սիրում եմ բոլորիդ շատ-շատ ու ձեզ բոլորիդ թողնում եմ ձեր սիրելի տաղանդավոր երգչի հետ, ժողովուրդ, ուզում եմ մի հատ էլ բարձր ծափահարեք ձեզ համար։ Բարձր, բարձր։ Հուսով եմ այսօր շատ-շատ լավ երեկո եք ունենալու միասին։ Համբուրում եմ բոլորիդ մեկ առ մեկ։ Շնորհակալ եմ, մերսի, ցտեսություն բոլորին։ Մի րոպե, մի րոպե։ Նարէ Գևորգյանի արժանի ծափերը ուր են։ Մերսի շատ-շատ, Անհնար է ձեզ չսիրել, անհնար է։ Շնորհակալ եմ անչափ։ Ամենաբարի ու լավ մարդ։ Շնորհակալ ջան, մի հատ հասկանանք, սեր է ծափերով։ Հրաշալի է։ Այ մամ, անընդհատ հարցնում ես, թե ինչպես են երիտասարդները։ Բա մի հատ էլ ես իմանամ ինչպես են փոքրերը։ Մի հատ Դե իմացի։ Ծափերով մի հատ ձեր տրամադրությունը ցույց տվեք։ Բարձր։ Ընտիր։ Իսկ ինչպես է բոլորի տրամադրությունը։ Հրաշալի է։ Ուրեմն այսօր համերգային ծրագիրը նկարահանվում է, ինչպես տեսնում եք, տարբեր անկյուններից, եւ հենց հիմա մենք ունենք թռչող տեսախցիկ։ Այ այստեղ։ Ժան, մենք արի ձեռքով անենք եւ այս տեսախցիկը ուղարկենք դեպի մեր հանդիսատեսը։ Ում մոտ որ հայտնվեց, այ այսպես ձեռքով եք անում, հա։ Մի հատ փորձ անենք, տեսնենք, ուր են ձեր ձեռքերը։ Վերև, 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 վերև։ Օ, հրաշալի է։ Պատրաստ, դիմավորում ենք տեսախցիկը, գնացինք։ 3, 2, 1։ Եկավ։ Ձեռքերը վերև, վերև, վերջում։ Բրավո բոլորին։ Եկեք մի հատ էլ ծափահարենք բարձր։ Իսկ հիմա բոլորի ձեռքերը վերև, էլի վերև, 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 հրաշալի է։ Դե ինչ, համերգային ծրագիրը շարունակենք ու Ժան, արի չչարաշահենք համբերությունը մեր հանդիսատեսի, մեր հյուրերի։ Ա, ունենք մի մեծ բայց։ Մինչև աստիճաններից ներքև չիջնեք, ես ձեր հաջորդ անակնկալը չեմ կարող ասել։ Դե իջնենք, հա։ Օգնենք մեր ոստիկաններին, ուշադիր լինենք, լսենք ինչ են ասում, որ ծրագիրը գեղեցիկ անցնի, լավ։ Հետ, հետ իջեք։ Չեն գնում չարուկները։ Ծնողներ ջան, գեղեցկուհի մայրիկներ, այստեղ մենք ունենք հոսանքի լարեր, որոնք շատ վտանգավոր են ձեր երեխաների համար։ ամենաառաջին ու կարևոր պայմանը, որ երեխաներին իջացնում ենք, հենց դա է։ Իջնում ենք, իջնում ենք ներքև, աստիճաններից։ Տեսեք, բոլոր աստիճանները պիտի իջնենք, փորձենք մի հատ, հա։ Այնքան լավ աչուկներով են սենց մեզ նայում, չենք էլ կարողանում ասել իջեք։ Ահա։ Հոսանքի լարեր կա այստեղ, աջ եւ ձախ կողմերում։ Այստեղ էլ որ մի փոքր հետ գնաք, ես կկանչեմ, մեր մյուս արտիստին, մյուս տաղանդավոր հայրենակցին։ Մի փոքր էլ։ Ու պայմանավորվում ենք այսպես, երեխաներն են չարուկները, չէ՞ Ժան։ Պայմանավորվում ենք այսպես, եթե բարձրանաք վերև, էլի ընդհատելու ենք համերգը, լավ, որպեսզի համերգը անխոչընդոտ անցնի, մնացեք ձեր տեղերում։ Պայմանավորվեցինք, չարուկներ։ Հələ, այո չեն էլ ասում։ Չեն խոստանում էլի, Ժան, մեզ որ կմնան տեղերում։ Իսկ հիմա ես եւ Ժաննան սիրով ուզում ենք այստեղ հրավիրել մի տաղանդավոր մարդու, ով եւս եկել է շնորհավորելու Ստեփանավանի երիտասարդների տոնը։ Մարդ, ով իր հայեցի հզոր կատարումներով ելույթ է ունեցել աշխարհի տարբեր անկյուններում։ Եվ հենց այսօր մեզանից յուրաքանչյուրը պատիվ ունի վայելելու նրա հրաշալի կատարումները։ Պատրաստ եք, հայեր։ Միասին դիմավորում ենք Սևակ Ամրոյան։ Ողջույն։ Մի վայրկյան, ստեղ միացնենք։ Սիրելիներս, ես ինչքան փորձեցի հիշեմ այս տարիների ընթացքում, առաջի անգամ եմ համերգով այստեղ, որի համար շատ-շատ ուրախ եմ, շատ սիրուն քաղաք ունեք, մաքուր օդ, Երևանից 1000 անգամ լավ օդ է, կարելի է մեկ-մեկ գալ ստեղ հանգստանալու։ Ուզում եմ շնորհավորել բոլոր երիտասարդներին, այսպես բոլորին, բոլորին շնորհավորեմ այս գեղեցիկ օրվա առիթով եւ ցանկանալ ձեզ հրաշալի կյանք։ Եկեք ծափարենք մեր երիտասարդների համար բարձր ծափ։ Եվ իհարկե, պատրաստել ենք Նարեի հետ հրաշալի համերգային ծրագիր, եւ քանի որ գիտեք, որ ես սկսել եմ եւ հիմնականում երգում եմ ժողովրդական, աշուղական, հայրենասիրական երգեր, եկեք մի հատ սիրուն, դանդաղ աշուղական երգը երգենք, որից հետո միասին կուրախանանք։ Համաձայն եք։ Գնացինք։ Այս երգը բոլորը գիտեն, մեծերը հաստատ գիտեն, միասին երգելու ենք։ Գնացինք։ Չի կար։ Այս վերջացավ։ Շնորհակալություն շատ։ Լավ եք, ժողովուրդ։ Այո, լավ է։ Վերջում լավ լսվում, հա, լավ երևում ենք։ Վերջում, ինչպես եք, վերջում։ Սիրելիներս, բոլորիդ բարի ժամանց։ Շարունակում ենք պարային, ժողովրդական, ռիթմիկ երգերով, բայց ես մի հատ առաջարկություն ունեմ, քանի որ այսօրվա գեղեցիկ օրը մեզ նվիրել է մեր Ստեփանավանի համայնքը, մեր սիրելի համայնքապետը։ Եկեք Արմեն Գրիգորյանին բարձր ծափարենք եւ ասենք շնորհակալություն, բարձր այս հրաշալի օրվա համար։ Եվ իհարկե բոլորին հրավիրում ենք պարելու, խնդրում եմ բոլորդ պարեք, երգեք միասին։ Գնացի։ Սերը շատ է, սերը շատ է։ Պարոն Արմեն Գրիգորյան, ես ձեզ խնդրելու եմ, գաք այստեղ մեզ մոտ, խնդրելու եմ շատ, եւ քանի որ հնարավորությունը ունենք, հենց ձեր ներկայությամբ ու հենց ձեզ ասենք շնորհակալ ենք այս հրաշալի օրվա համար։ Ճիշտ է, ես համերգային ծրագիրը սկսելուց հենց ամենասկզբից ասացի, որ ձեր հովանու ներքո է տեղի ունենում ամենը, բայց ուզում եմ այս պահին համայնքի բնակիչների անունից ձեզ առանձնահատուկ ասել շնորհակալություն, որ չէ, ասելու ենք շնորհակալ ենք։ Եվ սիրով բարձրախոսը կտրամադրենք համայնքի ղեկավար պարոն Արմեն Գրիգորյանին, ծափերը բարձր։ Ժողովուրդ ջան, բարի երեկո ձեզ։ Ուրեմն մեր մամլո խոսնակի օգնությամբ, Արմինի օգնությամբ մի կերպ հասա այստեղ։ Անկեղծ որ ասեմ, սենց ասած, պլաններում չկար իմ ելույթը, բայց այս ամենը տեսնելով չէի կարա երկու խոսք չասեի։ Ժողովուրդ ջան, շնորհակալ եմ բոլորի։ Սա ոչ թե Արմեն Գրիգորյանի կազմակերպածն է, սա Ստեփանավանցու, Ստեփանավան տարածաշրջանի ժողովրդի կազմակերպածն է։ Շնորհակալություն բոլորի, հարգելի եւ սիրելի երիտասարդներ ջան։ Միայն եւ միայն շատ կարճ կասեմ երկու խոսքով, ցանկանում եմ մեր հայոց աշխարհին խաղաղություն եւ երիտասարդներ ջան, վաղվա օրը ձերն է, ինչ անում ենք այսօր, ձեր համար ենք անում եւ ակնկալում ենք ձեզանից պատասխան, որ սովորեք, արարեք եւ վաղը պատասխան տաք մեզ, մեր երկիրը, մեր քաղաքը կառուցելով։ Ձեր համար։ Ժողովուրդ ջան, լավ լինեք, երեխեք ջան, լավ լինեք։ Լավ երեկո եմ մաղթում բոլորիս, հուսով եմ, որ բոլորը ուրախ եք։ Եվ այս ամենը շարունակելի կլինի։ Շնորհակալություն բոլորի։ Ձեզ է շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ, պարոն Գրիգորյան, մենք ենք շնորհակալ, իսկապես ամեն բան հրաշալի է եւ նաեւ յուրաքանչյուրս էլ գիտենք, որ դուք ջանք ու եռանդ չեք խնայում ձեր թիմակիցների, ձեր աշխատակիցների հետ միասին, որ ստեփանավանցիները ոչնչից հետ չմնան։ Այդպես ա, չէ՞։ Ամեն, Աստծով լինի գործը ձեր։ Ծափերով ասեք, շնորհակալ ենք։ Սևակ, մենք ցանկանում ենք վայելել ձեր հայեցի, ձեր գերհզոր, ամենահայկական կատարումները։ Շարունակենք։ Մենք միասին, հա, քիչ առաջ խոսեց համայնքի ղեկավարը եւ կարեւորը մաղթեց մեր հայրենիքի համար խաղաղություն։ Այ առաջարկում եմ միասին շնորհակալություն ասենք այն տղաներին, ովքեր խաղաղ են պահում մեր երկիրը։ Եկեք բարձր ծափահարենք։ Բարձր, բարձր, բարձր։ Մեր հայ զինվորին, մեր հայոց բանակին ծափերը բարձր։ Խնդրանքն է, որ հաջորդ կատարումը նվիրենք հենց մեր զինվորներին։ Սիրով, ճիշտ ասած, ես եւս միանում եմ, ուզում եմ այս երգը նվիրենք բոլոր զինվորներին, ովքեր հայրենիքն են պաշտպանում։ Եւ քանի որ ուզում եմ այսպես հայրենասիրական, բայց ավելի աշխուժ, լավ պինդ ռիթմերով երգ երգենք։ Բայց մի հատ առաջարկ ունեմ, համաձայն եք, ժողովուրդ։ Եկեք մի տուն երգենք միասին ակապելա, երգենք։ Ես սկսեմ, դուք շարունակեք։ Որից հետո գինի լից ենք երգելու։ Ինչ ա, կներեք։ Տեխնիկական ինչ-որ խնդիր։ Շարունակում ենք, վստահ եմ գիտեք։ Գնացինք։ Անօրէն թուրքն է տիրել մայր հողին, իմ սրտով պիտի մտ Կռիվ ենք գնում ախպերս ու ես, մամ ջան, չտխրես, շատ շատ։ Կռիվ ենք գնում ախպերս ու ես։ Շնորհակալություն շատ, ընկերներ, բայց շարունակում ենք գինի լիցով։ Գնացի։ Հիմա գիտեք ինչ եմ ուզում երգեմ։ Սիրելիներս, չեք հոգնել, չէ՞։ Շարունակում ենք։ Ուզում երգել պարային երգերի շարան, որը շատ-շատ սիրուն երգերից է բաղկացած։ Երեխեք ջան, հետ, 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 որ կարողանանք շարունակել։ Մի քիչ հետ, երեխեք, հետ, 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 մի աստիճան հետ իջեք։ Շարունակենք։ Ձեր համբերությունը չենք չարաշահում։ Ես ուզում եմ, որ չպարող մարդ չլինի։ Գնացի։ Շատ լավ է, ժողովուրդ ջան, բայց դե մի հատ երգ պիտի ման գամ։ Մի վայրկյան, էդ շատ տխուր չի մի լաց հասնի։ Չէ, տխուր է։ Եկեք այսօր չտխրենք։ Ինչ երգենք, ժողովուրդ ջան։ Լավ, սիրելիներս, մի վայրկյան, եթե կարելի է, եթե կարելի է։ Այն տենց խոսք կա, չէ՞, ասում են, այն ինչ ունի սկիզբ, նաև ունի վերջ։ Ярխուշտա, ճիշտ եմ լսում։ Սիրելիներս, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այս ջերմ ընդունելության լավ երեկոյի համար, քաղաքապետից, քաղաքից և ամենաշատը ձեզանից։ Մերսի շատ, մերսի, որ այսօր այստեղ եք մեզ հետ միասին, տոնում ենք այս հրաշալի օրը։ Ես չգիտեմ մեկ էլ երբ առիթ կլինի միասին հանդիպենք, հավաքվենք այստեղ։ Դրա համար ես ուզում եմ երգել վերջին երգը, ու երգը կլինի Ярխուշտան իհարկե։ Ярխուշտան թարմացրել ենք, ավելի երկար տարբերակ ենք սարքել հատուկ պարողների համար, որպեսզի երկար երգենք ու պարենք։ Համաձայն եք։ Եկեք վերջին անգամ երգենք, պարենք և գնանք։ Ես կճանապարհվեմ, դուք էլ ձեր քաղաքում։ Ջան։ Պատրաստ եք, ժողովուրդ։ Գնացի։ Բայց պարելու եք, ժողովուրդ, թող այս հրապարակը տրաքի էլի մի հատ։ Խոսք տանք։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ևս մեկ անգամ այս ջերմ երեկոյի համար։ Եկեք ծափարենք մեզ համար, բոլորիս համար։ Եվ ասենք մինչ հանդիպում։ Մերսի շատ։ Մի րոպե, մի րոպե։ Ո՞ւր են Սևակ Ամրոյանի արժանի ծափերը։ Շնորհակալություն, շնորհակալություն, իսկապես մինչև այս պահը մենք վայելել ենք օրվա հրաշքն ու հրաշալի պահերը։ Ուզում ենք հասկանալ մի հատ հենց հիմա, ինչպես է տրամադրությունը։ Ինչ, Ժան, մի հատ էլ դու կարող ես հարցնես, հա? Պատրաստ։ Ինչպես է տրամադրությունը։ Այ ես մի հատ առաջարկ ունեմ, էլի, Ժան։ Ինձ թվում է մեր հանդիսատեսը, մեր հյուրերը հաստատ դեմ չեն լինի։ Արի մի հատ այսպես, հա, հարցնեմ։ Պատրաստ, Ժան, գնացինք, միասին։ Ինչպես է տրամադրությունը Ստեփանավանը։ Հրաշալի է։ Դե եկեք այ այս բարձր տրամադրության, այս հրաշալի օրվա համար ևս մեկ անգամ շնորհակալ լինենք մարդկանց, ովքեր ջանք ու եռանդ չեն խնայել, որ այսօրը ունենանք։ Ում ենք շնորհակալություն հայտնում։ Պարոն Գրիգորյանին, ծափերով, ծափերով ասենք շնորհակալություն։ Եվ իսկապես անակնկալները դեռ շարունակվում են։ Օրվա ռիթմերը փոխվելու են, տեմպը փոխվելու է, միայն ուզում ենք հասկանալ, պատրաստ եք դեռ քեֆ անելու։ Լավ, Ժան, ես տեսնում եմ, որ ձախ կողմում էլ են շատ մեր հյուրերը, աջ կողմում էլ, ու ամբողջ հրապարակը լեփ-լեցուն է։ Արի նորից հարցնենք, հա, տրամադրությունը։ Գնացինք, դու ես։ Ինչպես է տրամադրությունը։ Ձախ կողմում։ Աջ կողմի մեր հանդիսատես ջան, ո՞նց է։ Իսկ հիմա ինչպես է տրամադրությունը Ստեփանավանում։ Ինչ լավն եք բոլորդ, շատ լավն եք բոլորդ, հրաշալի է, դե արդեն ասել եմ հա, որ համերգային ծրագիրը շարունակելու ենք ավելի տաք ռիթմերով, ավելի ակտիվ, հա, ճիշտ է, Ժան, ավելի ակտիվ ռիթմերով, եւ մենք այստեղ ենք ուզում հրավիրել, ճիշտ է, շատ երիտասարդ, բայց միևնույն ժամանակ փորձով, տաղանդով ու ճանաչելիությամբ մենք վստահ ենք, որ բոլորիդ կողմից սիրված Լոռվա մարզում եւ ամբողջ հանրապետությունում սիրված ու ճանաչված DJ Ահարը! Բայց Ես իմ մամային նկատում եմ։ Մարիա, что вас Ես ոնց Մենք դեռ անակնկալներ ունենք, ամենակարևորը ուզում եմ տեղեկացնել բոլորիդ, որ լինելու է մեծ հրավառություն։ Հանկարծ հեռու չգնաք, մնացեք տեղերում եւ նորից բարձր ծափերով այստեղ հրավիրենք, վախով ասեմ, թե համարձակ։ Ասեմ, չէ, ինչ կլինի, կլինի։ Գնացինք։ DJ Ահա! Հրաշալի է։ Իսկ հիմա, ինչպես արդեն խոստացել էի, հերթական անակնկալը մեծ հրավառություն է լինելու։ Ժաննա, Ժան, կգաս ինձ մոտ, արի այստեղ։ Տեսեք ինչ ենք պայմանավորվում։ Ուրեմն, բոլորս միասին աչքերը փակում ենք, մի հատ լավ երազանք ենք պահում, էն ինչ ուզում եք շուտ իրական դառնա։ Մի հատ փակեք ձեր աչքերը։ Ահա, փակում ենք աչքերը։ Ապրեք, ապրեք, ապրեք։ Երազանքներ ենք պահում, պահեցիք։ Ժան, հիմա գիտես ինչ ենք անում։ Մեզ են միանում Ստեփանավանցիները, 10-ից հետ հաշվարկ ենք անում ու հրավառությունն ենք վայելում։ Գիտեք, չէ, հենց հրավառությունը ուշադիր վայելեցիք, երազանքները իրական են դառնալու։ Պատրաստ եք։ Գնացինք։ 9, 8, մի րոպե, Ժան, չեք հաշվում։ 5, ասեք, և բոլորս միասին ում ենք ասում շնորհակալություն։ Համայնքի ղեկավար պարոն Արմեն Գրիգորյանին։ Բրավո, բրավո, իսկապես, ու դեռ շարունակում ենք վայելել գեղեցիկ անակնկալները։ Համերգային ծրագիրը DJ Ահարը ֆլեշ մոբ ունի։ Գիտեք ինչ ենք անելու, Ժան, կանգնի այստեղ, լարերից զգուշ։ Ժողովուրդ, գիտեմ, որ շատ էսպես մոտ-մոտ եք կանգնած, բայց եկեք փորձենք, հա։ Տեսեք ինչ ենք անում, ոտքերով։ Խաչեր ենք անում, շատ լավ է։ Տեսեք ինչ ենք անում, գնաց, Ժան, ոտքերով 1, 2, ձեռքերով վերևում ծափ։ Մի հատ Ժան կանես, 1, 2, ծափ։ Մի հատ է Ժան, 1, 2, ծափ։ Հիմա դուք եք, 1, 2, հավասար արեք, 1, 2, DJ ահար, իրանք պատրաստ են, բա դու։